Երևանի ավականին դեկտեմբերի 23-ին գումարված արտահերնիստում հավանություն է տվել բյուջեում փաստացի եկամուտների, ծախսերի և տնտեսումների կանխատեսվող ցուցանիշների հիման վրա, բյուջեի վարչական և ֆոնդային մասերի հաշվեքշռվածությունն ապահովելու նպատակով Երևան քաղաքի բյուջեում փոփոխություններ կատարելու մասին որոշման նախագծի։ Այնուհետև գումարվել է Երևանի ավականու հերթական նիստը, որի ընթացքում ավականու հաստատմանն է ներկայացվել Երևան քաղաքի զարգացման 2015 թվականի ծրագիրը։ Նշվել է, որ այն կազմվել է հաշվի առնելով 2014-17 թվականների քառամյա ծրագրի գերակայություններն ու առկա հիմնախնդիրները։ Ծրագրում, ինչպես նշել է այն ներկայացնող Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի զարգացման և ներդրումային ծրագրերի վարչության պետ Արմեն Հարությունյանը, կարևորվում է մայրաքաղաքում բարեկարգ և հարմարավետ միջավայրի ապահովումը, ինչպես Երևանի բնակիչների, այնպես էլ մայրաքաղաքի հյուրերի համար, մասնավորապես հանգստի գոտիների ստեղծումը, կանաչ տարածքների պահպանումն ու ավելացումը, շենքերի և բակային տարածքների բարեկարգումը, ժամանակակից չափանիշերին համապատասխան արտաքին ձևավորումը, հարմարավետ և անվտանգ տեղաշրջի ապահովումը։ Ավականին ձայների մեծամասնությամբ հաստատել է Երևան քաղաքի զարգացման 2015 թվականի ծրագիրը։ Այնուհետև Երևանի քաղաքապետի տեղակալ Վահե Նիկոյանը Երևանի ավականու հաստատմանն է ներկայացրել Երևան քաղաքի 2015 թվականի բյուջեի մասին որոշման նախագիծը, ըստ որի եկամուտների ընդհանուր գումարը ծրագրվել է 71 միլիարդ 870 միլիոն 838 հազար դրամի չափով։ Երևան քաղաքի 2014 թվականի բյուջեով ի սկզբանե հաստատված 69 միլիարդ 91 միլիոն 815 հազար դրամի դիմաց 2 միլիարդ 779 միլիոն 22 հազար դրամի չափով կամ 4%-ով ավելի։ Նախագծով նախատեսված եկամուտները ավել են 2013 թվականի փաստացի հավաքագրված ընդհանուր եկամուտներից 8 միլիարդ 202 միլիոն 913 հազար դրամով կամ 12.9%-ի չափով։ Նախագծով նախատեսված եկամուտների ընդհանուր ծավալում սեփական եկամուտները կազմում են 20 միլիարդ 20 միլիոն 911 հազար դրամ, 2014 թվականի նախատեսված 19 միլիարդ 433 միլիոն 799 հազար դրամի դիմաց։ Նախագծով սեփական եկամուտների նախատեսված ցուցանիշը ավել է 2013 թվականի սեփական եկամուտների փաստացի կատարողականից 3 միլիարդ 16 միլիոն 964 հազար դրամի չափով կամ 17.7%-ով։ Ձայների 40.1 և 14% հարաբերակցությամբ ավականին հաստատել է Երևան քաղաքի 2015 թվականի բյուջեն։ Երևանի ավականու որոշմամբ սահմանվել են նաև Երևանի քաղաքային համայնքում 2015 թվականի տեղական տուրքերի դրույքաչափերը։ Միաձայն կողմ քվեարկությամբ Երևանի ավականին հավանություն է տվել ավականու նիստերի Երևանի քաղաքապետարանի պաշտոնական համացանցային կայքում առցանց հեռարձակում իրականացնելու մասին որոշմանը։ Օրակարգում ընդգրկված մյուս հարցերը նույնպես արժանացել են ավականու հավանությանը։ Նիստին հաջորդած հարց ու պատասխանի շրջանակում Երևանի քաղաքապետը, աշխատակազմի վարչությունների պետերը պատասխանել են ավականու անդամների հարցերին։ Այդպիսով Երևանի ավականին ավարտել է 4 նստաշրջանի աշխատանքները։